Օրերս Life Room հաղորդման շրջանակներում հյուր ընկալվել էր երգիչ դերասան Գոշը։ Նա իր անձնական կյանքի վերաբերյալ հարցին պատասխանել է հետևյալ կերպ. Այն, ինչն իր անձնականն է, չի ցանկանում հանրային դարձնել։ Հաղորդավարի դիտարկմանը, որ Գոշի եւ Ինայի համատեղ տեսանյութերն ավելի են թեժացնում խոսակցությունները, Գոշը նշել է, որ անգամ եթե իր անունը կապեն համաշխարհային աստղերից մեկի անվան հետ, միևնույն է, ինքը դեմ է իր անձնականի մասին խոսելուն։ Նշենք, որ վերջերս Ինան մեկնել էր Իտալիա, որտեղ նշում էր տարեդարձը։ Այդ օրերին համացանցում լուրեր տարածվեցին, որ նա Գոշի հետ է մեկնել Իտալիա։ Հիշեցնենք, որ արդեն տևական ժամանակ է, ինչ համացանցում բուրըն քննարկվում է, որ Ինա Խոջամիրյանը և Գոշ Հակոբյանը սիրավեպ ունեն։ Ավելին, վերջերս նրանք մասնակցում էին պրոդյուսեր Հարություն Մովսիսյանի հարսանիքին, որի ժամանակ համացանցում հայտնվեց մի տեսանյութ, որտեղ նրանք միանոման հագուստով էին ներկայացել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։